ուշ բրոնզ երկաթեդարյան ժամանակաշրջանում հայկական լեռնաշխարհը մշակութային ընկալման առումով եւ հայկական լեռնաշխարհի տարածքը եղել է գրեթե միատարր։ Այսինքն այն մշակութային իրողությունները, որ մենք ունենք օրինակ Վանում, դրանք համընկնում են Մեծամորի հետ, դրանք համընկնում են պատմական ուտիքի կամ Նախիջևանի շրջանում պեղված տարբեր հուշարձանների նյութերի հետ։ Այս ժամանակաշրջանում տեղի է ունենում հասարակության ռազմականացում, սկսում են առաջ գալ այսպես կոչված կիկլոպյան ամրոցները, սկսում է լայնորեն կիրառվել սև մակերեսով խեցեղենը եւ թաղման տարբեր տեսեր, որոնք շատ միանման են։ Կարող ենք ասել, որ եւ Ուտիքում, եւ Նախիջևանում, եւ Այրարատում, եւ Բարձրհայքում սրանք նույնն են։ Այս առումով բացառություն են կազմում օրինակ պատմական ծոփքը, աղձնիքը, որոնք նաեւ բացի այդ միատարրությանը որոշակի կապեր ունեն, օրինակ ուշ խեթական աշխարհի կամ խեթական աշխարհի, միջագետքյան աշխարհի հետ։ Օրինակ Արցախի տարածքը որոշակի նաև մշակութային կապեր ուներ իրանական աշխարհի հետ եւ սա հնագիտական նյութը բավական ցույց է տալի, բայց ընդհանուր առմամբ հնագիտական նյութը ցույց է տալիս միատարրություն։ Սա մի ժամանակահատված է, մի մշակույթ է, որը Հայաստանում ընդունված է անվանել Լճաշեն մեծամորյան մշակույթ։ Անվանում ենք այս մշակույթը կարևորագույն երկու հուշարձանների Լճաշենի եւ Մեծամորի պատվին, սակայն Լճաշեն մեծամորյան մշակույթը ինքը շատ ավելի ընդգրկուն հասկացողություն է եւ դրա համար այսօր մասնագիտական գրականության մեջ հաճախ կիրառվում է էթիունյան մշակույթ։ Էթիունին դա ցեղային համադաշնություն էր, որը զբաղեցրել է այսօրվա Հայաստանի Հանրապետության գրեթե ողջ տարածքը։ Այն առնվազն ձգվել է Կարսից մինչև Արցախ եւ հավանաբար Արցախն էլ իր մեջ ներառել է։ Եվ այդ էթիունյան մշակույթի միատարրությունը մենք հանդիպում ենք եւ Ուտիքում, եւ Նախիջևանում, եւ Բարձրհայքում, եւ Վանի ավազանում։ Էթիունի անունը առաջ է գալիս արդեն Արարատի թագավորության Ուրարտուի սեպագիր արձանագրություններում եւ ինչ էր տեղի ունենում հայկական լեռնաշխարհում ըստ երևույթին ստեղծվել են երկու գաղափարական կարևորագույն ուժեր։ Մեկը Վան եւ Ուրմյան լճի միջև ընկած տարածքներ, որը պայմանականորեն կարելի է անվանել Նաիրյան գոտի կամ Բիայնիլի, Բիայնան այն անուններ, որոնք հենց Վերնախավը տվել էր իրենց, իսկ ասորեստանցիները անվանում էին Ուրարտու, եւ մյուսը Էթիունյան, որը ձգվում էր Կարսից դեպի Սևանի ավազան, Արցախ, Սյունիք, Նախիջևան եւ մյուս այս տարածքները։ Եվ այս առումով պայքար էր գնում նոր ավելի բարձր կարգի տերություն ստեղծելու համար Էթիունյան գոտու եւ Բիայնայի կամ Նաիրյան գոտու միջև։ Երբ որ Ուրարտական թագավորությունը ստեղծվում է մոտավորապես Քրիստոսից առաջ 9-րդ դարի կեսերին, տերությունը սկսում էր հզորանալ, տարբեր արշավանքներ էին իրականացնում, տարբեր երկրներ էին փորձում միացնել կամ իրենց ազդեցության տակ թողնել, եւ այս առումով շատ կարեւոր էր Էթիունին։ Տեղի են ունենում արշավանքներ դեպի Ալաշկերտ եւ Իշպույնի եւ Իշպույնի Մենուա արքաների սեպագիր արձանագրություններում հիշատակվում է, որ Էթիունյան արքաները եկան օգնության այստեղ եւ Ալաշկերտի մոտ տեղի ունենում ճակատամարտ, որտեղ ըստ երևույթին Էթիունյան այդ համադաշնության ալյանսը պարտվում է, բայց ինչ էին անում նաեւ Արարատի թագավորության արքաները, նրանք ուզում էին օղակել Էթիունին եւ այս առումով արշավանք է տեղի ունենում դեպի Նախիջևան, ինչի մասին պատմում է Նախիջևանի ամենանշանավոր լեռներից մեկի Օցասարի վրա թողած արձանագրությունը։ Սա ֆենոմենալ երևույթ է, երբ որ նման լեռների վրա արքաները թողնում են արձանագրություն, եւ այս արձանագրությունում պատմվում է այդ տարածքի նվաճման մասին, երկրներ են հիշատակվում, ինչպես նաեւ Խալդի Աստծո կնոջը զոհաբերություններ մատուցելու մասին։ Այսինքն նրանք փորձում էին նաև իրենց հոգևոր ընկալումները ներդնել այս տարածաշրջանում։ Կուր գետից հարավ ընկած հատվածները, մասնավորապես Գարդմանը, Ուտիքը եւ Նախիջևանը, որը գտնվում է Սյունիքի նահանգից էլ ավելի արևմուտք։ Դրանք բացարձակ հայկական էթնիկ տարածքներ էին։ Գարդմանը Ուտիկ նահանգի
արևմտյան գավառներից մեկն է եւ մի կողմից սահմանակից է Տավուշ գավառին, մյուս կողմից Շակաշեն գավառին եւ դեպի հարավ Արցախյան գավառներին։ Շիրվանի թագավորությունը, որը ձևավորվեց զարգացած միջնադարի սկզբին, ընդգրկում էր Կուր գետից հյուսիս ընկած ամբողջ տարածքը։ Երբեմն դա կոչում ենք Շաքի Շիրվանի երկրամաս։ Երբեմն էլ Շիրվան ասելով նկատի ունենք նաեւ Շաքի երկրամասը, որը եւ գավառ է, բունավանք երկրի գավառներից է եւ նաեւ մեծ իմաստով Շաքի կենտրոնով թագավորություն է եղել։ Գարդման ու համատարած հայեր էին ապրում Բունաղվանքում, Կուր գետից հյուսիս։ Մենք տեսնում ենք հայկական էթնիկական խմբերի ներթափանցում ու կարող ենք ասել գաղթավայրերի ձևով, ինչպես որ օրինակ մոտիկ հարևան Վրաստանում, երբ որ մենք խոսում ենք հայերի ներկայության մասին, մենք խոսում ենք որպես գաղթավայր։ Արդեն անտիկ շրջանում մենք տեսնում ենք հայերի բավականին մեծ ներկայություն եւ հատկապես քաղաքներում, եւ դա ամենից լավ երևում է հնագիտական նյութի հիման վրա։ Ցավոք այսօր ադրբեջանական պատմագրությունը փորձում է ամեն կերպ հերքել ուրարտական արքաների եւ ուրարտական տերության ներկայությունը Նախիջևանի տարածաշրջանում։ Ինչու, որովհետեւ նրանց համար Ուրարտուն ասոցացվում է Հայաստանի հետ եւ ամեն կերպ փորձ է արվում այնպես անել, որ Նախիջևանի տարածքը չի մտել ուրարտական կայսրության տարածքում։ Օրինակ Ակադեմիա Էդու կայքում ամերիկացի նշանավոր հնագետ երջանկահիշատակ Բրեդլի Փարքերի հոդվածը, որը կոչվում է Azeri Nationalism, եւ Բրեդլի Փարքերը աշխատում էր նաեւ Նախիջևանում եւ զեկույց էր պատրաստել, որտեղ նշել էր ուրարտական ներկայության մասին եւ նա նույնիսկ ուրեմն մեյլերի հաղորդագրությունն է դրել ադրբեջանցիների հետ, որտեղ նրանք իրեն կոչ են անում այսպես հրաժարվել, որ Նախիջևանը մտել է Ուրարտուի կազմի մեջ։ Այս առումով վերջերս աշխարհի ամենահայտնի ուրարտագետներից Ռոբերտո Դանը երկու ընդարձակ հոդված գրեց եւ ակնհայտ է առավել քան որ Նախիջևանի տարածաշրջանը մտել է ուրարտական կայսրության կազմի մեջ եւ այնտեղ Օղլան Կալա հուշարձան կա, որտեղ պեղումներ են իրականացվում նաեւ ամերիկացիների հետ եւ եւս ամեն կերպ փորձ է արվում հանել, այսինքն այս ուրարտական ներկայությունը գտել են ուրարտական կարասի բեկոր, որի վրա կա սեպագիր, տարողության նշանի մի հատված, տերուսի կամ արուսի կարասների վրա շատ հաճախ դնում էին տարողության միավորները, հա, տերուսին մոտ 25 լիտր է, այդ տարողության միավորի մի հատվածը կա, բայց ադրբեջանցի գործընկերները ասում են, որ չէ, սա տեղային ինչ-որ գիր է։ Նաև Նախիջևանից գտնվել է ուրարտական գոտու հատված, ինչը եւս փաստում է ուրարտական ներկայության մասին, չէր կարող այդ շրջանը, մանավանդ որով անցնում էին շատ հզոր կոմունիկացիաներ, Նախիջևանը կապում էր Սևանի ավազանին, կապում էր Սյունիքին, ուղղակի չէր կարող մի փուլում չմտներ ուրարտական կայսրության մեջ, հատկապես Նախիջևան Վայոց ձոր ճանապարհը, այսօր Վայոց ձորում բազմաթիվ ուրարտական ամրոցներ են ֆիքսված եւ նաեւ Վարդենյաց լեռնանցքը չափազանց կարևոր ռազմավարական նշանակություն ուներ ուրարտական արքաների համար եւ նաեւ Նախիջևանից էր մի ճանապարհը գնում դեպի Վարդենյաց լեռնանցք եւ նաեւ Սիսիանի Թանահատի վանքի մոտակայքից գտնվել է երկկողմանի ուրարտական մի բացառիկ սեպագիր արձանագրություն, որը պատկանում է արդեն Արգիշտի երկրորդ արքային, ով կառավարել է Քրիստոսից առաջ 8-րդ դարի վերջերին, 7-րդ դարի սկզբներին եւ այստեղ կրկին հիշատակություն կա Էթիունի արքայի մասին, այսինքն Էթիունին տարածվել է նաեւ Սյունիքի տարածաշրջանում եւ ահա Թանահատի վանքի մոտ գտնված է սեպագիր արձանագրությունում երկկողմանի նաեւ հիշատակվում է Ամուշա քաղաքի մասին։ Ըստ նշանավոր ուրարտագետ Միրո Սալվինիի, ով աշխարհում այսօր ամենահայտնի ուրարտագետն է, Ամուշա քաղաքը պետք է տեղակայվեր Արցախի տարածքում։ Հետաքրքիր է, որ Սյունիքի տարածք նաև արշավանք են ձեռնարկել Իշպուինին, արքայազն Մենուան եւ նրա որդի Ինուշպուան։ Եվ այնտեղից նույնիսկ վերցրել են ավար, բրոնզե օղեր եւ օղերի վրա սեպագրով նշել են նաև Ամուշա քաղաքի մասին։
Ուրարտական պետության ժամանակաշրջանից սկսած էլ հայկական լեռնաշխարհի տարածքը շարունակաբար գտնվել է ժամանակի խոշոր տերությունների ռազմաքաղաքական հետաքրքրությունների ոլորտում։ 20-րդ դարի սկզբին հայկական առանձին երկրամասեր, գավառներ եւս գտնվել են խոշոր տերությունների հետաքրքրությունների շրջանակներում, մասնավորապես Օսմանյան կայսրության, որը իր հետաքրքրության ռազմաքաղաքական պլաններում լուրջ տեղ էր հատկացնում նաև Նախիջևանի երկրամասին։ Նախիջևանի լոգիստիկ աշխարհագրական դիրքը մեծացնում էր երկրամասի նշանակությունը Օսմանյան կայսրության ռազմաքաղաքական տարածաշրջանային պլաններում։ Կայսրության փլուզումից առաջ, դեռևս 1900-ական թվականներից սկսած, մասնավորապես Թուրքիան, ձեռնամուխ է եկել հայ-թուրանական իր ծրագիրը իրականացնելու առաջի պատերազմը, որը սկսեց հայ-թաթարական 1905 թվականին, հենց առաջի հարվածը դասել Նախիջևանը ստացավ։ 1920 թվականին, երբ որ Հայաստանը խորհրդայնացվեց, Բաքվի ղեկավարները հեռագիր ուղարկեցին հետևյալ բովանդակությամբ, որ ճանաչում է այդ երեք տարածքները Նախիջևան, Լեռնային Ղարաբաղ եւ Զանգեզուրը որպես խորհրդային Հայաստանի անբաժանելի մաս։ Եվ ընդամենը 2 օր, 3 օր տևեց Թուրքիայի դրդմամբ Ադրբեջանը չեղարկեց այդ որոշումը։ Եվ փաստորեն 1921 թվականի մարտի այդ Չարաբաստի պայմանագրով Նախիջևանը նվիրվեց, կարելի է ասել, Ադրբեջանի Հանրապետությանը։ Նախիջևանի հայությունը 1905 թվականին, 1910-19 թվականներին բազմաթիվ անգամներ ենթարկվեց թուրքական եւ տեղի թաթարական հարձակումներին։ Նախիջևանի հայ բնակչությունը, որ հիմնական մասը փաստորեն Գողթան Երենջակ գավառներում էին, թեկուզ 1850-60-ական թվականներին եթե վերցնենք, Նախիջևանի բնակչության թվականակը մոտավորապես 50-60 հազարի էր հասնում։ Ողջ բնակչության Նախիջևանի տարածքի գրեթե 44%-ն էր կազմում։ Խորհրդային իշխանության հաստատումից հետո մինչ այդ 10-19 թվականների եղեռնագործությունների ժամանակ Նախիջևանի հայ բնակչության զգալի մասը կրճատվեց։ Մի մասը արտագաղթեց Հայաստան, մեծ մասը դեպի Թիֆլիս։ Թիֆլիսում կուտակված Նախիջևանահայությունը մինչև 26 թվականները բողոքներ են ներկայացրել կենտրոնական մոսկովյան կառավարությանը, Հայաստանի Հանրապետությանը ներգաղթելու իրենց պատմական տարածքները, գյուղերը։ Ցավոք սրտի Ադրբեջանը 26 թվականին որոշում ընդունեց պաշտոնական, որ Ադրբեջանը չի կարող իր տարածք մասսայական ներգաղթողներ ընդունել։ Փաստորեն արգելեց Նախիջևանահայությանը վերադառնալ իրենց թողած բռնագաղթված հայրենիքը։ 1920-ական թվականներից սկսած Ադրբեջանը վարում էր Նախիջևանի երկրամասը հայկական բնակչությունից մաքրելու քաղաքականություն։ Հայաթափելու քաղաքականությունը Ադրբեջանի քաղաքականության մի մասն էր ընդամենը։ Հաջորդ փուլով Ադրբեջանը պետք է հոգար, որպեսզի Նախիջևանը զրկվի հայկական ներկայության մեկ այլ վկայությունից, նյութական մշակույթից։ Եվ արդեն Ադրբեջանի հաջորդ քաղաքականությունը միտված էր նյութական մշակույթի հուշարձանները ոչնչացնելուն։ Դրանք կլինեին եկեղեցիներ, վանքեր, մատուռներ, աշխարհիկ եւ սակրալ նշանակության այլ օբյեկտներ։ Սա հայկական կենսամիջավայրը, մշակութային ներկայությունը իսպառ ջնջելու նպատակադրված քաղաքականություն էր։ Խորհրդային Հայաստանը հնարավորություն չուներ միջամտելու կամ գոնե փորձեր ձեռնարկելու, փրկելու այդ նյութական մշակույթի հուշարձանները։ Եվ իմ առաջի հոդվածները, գրքերը 1970-ական թվականներից սկսեցին հրապարակվել, Ադրբեջանի պետանվտանգության ծառայություն ուրեմն հատուկ հանձնարարություններ էր ուղարկել գյուղական խորհուրդներին, միլիցիային եւ այլն, իմ անուն ազգանունով, իմ լուսանկարով, որ այս հանձնարարությունը ինձ որ ասենք տեսնեք, որտեղ է, ինչ է, ձերբակալեք, անմիջապես ներկայացրեք բաժին։ Առաջի հանդիպումը եղել է Հեյդար Ալիևի հետ։ 1964 թե 65 թվականներ մեր գյուղից Նախիջևանի Արինջ գյուղն է, Նախիջևանի հյուսիսային հատվածն է գտնվում, մեր գյուղից Հարևան գյուղը 7 կիլոմետր հեռավորության վրա գտնվում էր Նորս գյուղը,
ֆոտոսարկուսից գցած գալացի այդ գյուղը եկեղեցին դեմ Սուրբ Գեորգիուն եկեղեցին սկսեցի լուսանկարել գերեզմանատունը, խաչքարեր, բաներ եւ այլ։ Հայտի աստիճաններ բերեցի, աստիճաններով բարձրացա բարավորի վիմագրությունը ընդօրինակելու, գրելու եւ այլ։ Այդ օրը այդ գյուղում ուրեմն շրջանից 2 միլիցիոներ կային, եկան ինձ տեղում ձերբակալեցին, ով ես ինչ ես հարցնելով, ասեցի որ հարևան գյուղից եմ, ինչ ես եկել, ինչ ես անում, ասեցի եկեղեցի նկարում, չէ, պետք է գնանք բան շրջան մեր հետ։ Նստացրեցին իրենց մեքենան Վիլիսը, տարան մեր շրջանի, Շաբուզի շրջանի միլիցիայի բաժինը, եւ մի որոշ ժամանակ հետո դուրը բացվեց, դուրս եկավ մի պետը եւ մի բավականին բարձրահասակ տղամարդ քաղաքացիական հագուստով դուրս եկան, հետո նայեց ինձ միլիցիոներին հարցնում է, այս տղան ինչ է արել, ինչ գողություն արել, ինչ եք բերել։ Դա ասեց ընկերալ եւ գողություն չի արել, Նորսում եկեղեցիներ նկարում։ Հա, ներս եկեք։ Վերադարձանք դες նստեցինք, թեյ բերեց, հյուրասիրում են եւ այլն։ Ասեց հարց ու փորձով, ես ինչ ես նկարում, ով է քեզ հանձնարել եւ այլ։ Ասացի ոչ ոք չի հանձնարել, մեր հայկական եկեղեցին գնացել նկարել է, մեր հարևան գյուղն է, ինչ ա եղել։ Տարատեսակն եմ նայում, հայերեն նախկինում ոնց են գրել, ինչ են արել եւ այլ։ Ասկազում շատ հանգիստ էր խոսում, հետո տոնը փոխեց, ուր ապարատը տեսնեմ, տվեցի, բացեց, այդ մի լենտնես նկար, ասի չէ, 2 հատ կարծեմ, դա էլ դուր տվեցին, բացեց, շպրտեց աղբարկը, ասեց Այստեղ ոչ հայեր կան, ոչ հայկական եկեղեցի կա, սա առաջի դեպքն է, այլևս այդպիսի բանով չզբաղվես, քեզ չենք նստացնում, չենք դուժի ենթարկում, գնա, եթե երկրորդ անգամ լինի, հանդիպեք ու անպայման դու պատասխանատվության կենթարկվես։ Ես չգիտեի Ալիևը ով է, ինչ է, թողեցին դուրս եկավ, երեկոյան հայրս եկավ, ասեց այսպես բանը պատահել, ասեց այդ Ալիևը Նախիջևանի պետական կոմիտեի նախագահն է։ Հայկական բնակչությանը հարկադրաբար հեռացնելու եւ նյութական մշակույթի հուշարձանները ոչնչացնելու կամ յուրացնելու ադրբեջանական քաղաքականությունը վարվում էր ոչ միայն Նախիջևանում, այլև հայաբնակ մյուս վայրերում եւս։ Բացառություն չէր նաեւ Արցախը։ Խորհրդային իշխանության ժամանակահատվածում Ադրբեջանը վարում էր Արցախի դեմոգրաֆիական պատկերը հոգուտ ադրբեջանցիների փոխելու եւ մշակութային հուշարձանները այսպես կոչված աղվանականացնելու կամ հնարավորության դեպքում նաեւ ոչնչացնելու քաղաքականություն։ Կոնֆլիկտաբանությունից գիտենք, որ սոցիալական, քաղաքական, ազգային եւ մշակութային նմանատիպ ճնշումներ չեն կարող պարզապես անհետևանք անցնել։ Եվ արդեն 1980-ական թվականներին տեղի ունենում լուրջ ներքին խմորումներ։ 1988 թվականից սկսած արդեն վերաճեցին հզոր համաժողովրդական ընդվզման, որը իր մեջ ներառեց ողջ Հայաստանը եւ Արցախը։ Խորհրդային կենտրոնը վարում էր հակամարտության կողմերից մեկին բացահայտ աջակցելու քաղաքականություն, քանի որ վախենում էր ազգային շարժումների շղթայական ծավալումից ամբողջ խորհրդային երկրով մեկ։ Եվ այդ քաղաքականության դրսևորումներից էր նաեւ Տխրահարչակ Պոլյանիչկոյի կոմիտեի ստեղծումը։ 1989 թվականի նոյեմբերին Մոսկվան որոշում էր ընդունել Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին հպատակեցնելու մասին եւ դրան էր միտված Պոլյանիչկոյի կոմիտեի գոյությունը, որի միսիան ըստ էության Ղարաբաղի հպատակեցումն էր Ադրբեջանին։ Այդ միսիան իրականացնելու համար այսպես քաղաքական մեթոդները չէին աշխատում, որովհետև Լեռնային Ղարաբաղի բնակչությունը եւ իշխանության մարմինները բնականաբար այդ որոշումը չէին ընդունում եւ հնազանդ չէին ոչ միայն Բաքվին, այլև Մոսկվային։ Մյուս խնդիրն այն էր, որ 90-91 թվականներից արդեն Հայաստանում ոչ կոմունիստական իշխանություն էր, Ադրբեջանում կոմունիստական իշխանություն էր, որը համարվում էր ավելի լոյալ Մոսկվային, Հայաստանը ուներ անկախության ձգտումներ եւ ուղղություն, եւ այս երկու գործոնները դեռ խաղացին օղակ գործողության նպատակների եւ իրականացման վրա, այսինքն դա դիտարկվում էր ճնշում նաեւ Հայաստանի նկատմամբ, միևնույն ժամանակ բլիթ Ադրբեջանի համար Մոսկվայի նկատմամբ լոյալությանը։ Եվ այստեղ պատահական չի, որ օգտագործվում են հենց խորհրդային միության ուժային կառույցների ուժերը։ Եթե մենք առհասարակ հետադարձ ձևով նայենք, Պես Ադրբեջանը միայնակ իր ուժերով երբևիցե Լեռնային Ղարաբաղում չի կարողացել վերահսկողություն հաստատել եւ օղակ գործողությունը դրա առաջին
վկայություններից մեկն էր, որովհետև խորհրդային ուժերին հաջորդում էին օմոնականների հարձակումները կամ նրանք գրավում էին, հետո տալիս էին օմոնին եւ Ստեփանակերտում Պոլյանիչկոյի իշխանությունը ըստ էության հիմնված էր այդ ուժային կառույցի վրա եւ ինչու սկսվեց Գետաշենից եւ Շահումյանից, այստեղ կարելի է հասկանալ երևույթը հետեւյալ կերպ, որովհետեւ այդ երկու շրջանները դիմադրել էին տեղահանության որոշումներին, ինքնակազմակերպվել են, թիրախավորվեցին նաև այն բնակավայրերը, դա Հադրութի շրջանի եւ Բերթաձորի ենթաշրջաններ, Շուշիի շրջանի, որոնք սահմանակից էին կամ ավելի մոտ էին Հայաստանին։ Այսինքն մաքսիմալ մեկուսացնել Լեռնային Ղարաբաղը, կտրելով սահմանային տարածքները, որը հյուսիսում դառնում էր Գետաշենը, Շահումյանը, իսկ հարավում Բերթաձորը եւ Հադրութի շրջանի գյուղերը, որոնք աշխարհագրորեն էլի մոտ էին Հայաստանի Հանրապետությանը։ Անձնագրային ռեժիմի ստուգման անվան տակ նպատակը վաղ սերմանելն էր, երկրորդ դուրս բերել եւ չեզոքացնել այն խմբերին կամ այն անհատներին, որոնք ունեն կազմակերպչական պոտենցիալ, դերակատար են, ակտիվիստներին եւ դրանով էր պայմանավորված տղամարդկանց ձերբակալությունների քանակը եւ որակը։ Այսինքն դա դիտարկվում էր որպես ֆիլտրացիոն միջոցառումներ զրկելու Լեռնային Ղարաբաղը դիմադրական ռեսուրսից մարդկային, սոցիալական եւ կազմակերպչական առումով եւ վաղ սերմանելու տվ գաղթականների հոսքը եւ այլն ըստ պլանավորած քաղաքականության պետք է բերել հուսալքության, խուճապի եւ հնազանդեցման։ Էթնիկ զտում տերմինը ի հայտ եկավ իհարկե Բալկանյան պատերազմների կոնտեքստում եւ այդ ժամանակ դա չէր կիրառվում, բայց եթե մենք հետադարձ նայում ենք, ասենք օրինակ օղակ գործողությունը դիտարկվում է ներկայիս նաև հակամարտային գրականության մեջ որպես էթնիկական զտում։ Որտեղ մենք ունենք հստակ իշխանության մարմինների կազմակերպվածություն եւ ներգրավվածություն գործողություններին եւ խորհրդային իշխանության մակարդակով եւ ադրբեջանական իշխանությունների մակարդակով։ Ինչ վերաբերում է դրան նախորդած իրադարձություններին, ապա քաղաքականության տրամաբանությունները նաև պետք է հասկանալ, որ շրջաններն էին, որոնք ադրբեջանական իշխանությունները համարում են ավելի պրոբլեմային կամ ավելի ռիսկային եւ եթե մենք դիտարկում ենք բռնությունների շղթան, ապա մենք տեսնում ենք Հայաստանի սահմանակից շրջանները, որոնք պատմական դաշտային Ղարաբաղն են կամ ուտիքի տարածքներն են, այսպես առաջի թիրախավորումները հենց այդ շրջաններից են լինում նաև, ասենք օրինակ Շամխորի շրջանում Չարդախլու գյուղը Դիմադրության որևէ փորձ բացառելու համար Ադրբեջանը առանձին հայկական բնակավայրերի նկատմամբ վարում էր էթնիկ զտման հստակ քաղաքականություն, որպեսզի թույլատնի դիմադրողականությունը։ Խաղաղ բնակչության նկատմամբ ուժի գործադրման կամ դրա սպառնալիքի ներգործության արդյունքում խորհրդային Ադրբեջանից տեղի է ունենում հայկական բնակչության արտահոսք։ Այդ հոսքը ուներ տարբեր ուղղվածություններ եւ բավական մեծ զանգված փախստականների ուղղվեց խորհրդային Հայաստան։ Խորհրդային Հայաստանը եւս գտնվում էր բավական ծանր կացության մեջ, քանի որ նոր էր տեղի ունեցել ըստ էության սպիտակ երկրաշարժը եւ օբյեկտիվորեն պետական ռեսուրսների անբավարարության պայմաններում Հայաստանում սկիզբ են առնում տարբեր հասարակական կազմակերպություններ, որոնք փորձում են զբաղվել փախստականության իրավունքների բարձրաձայնմամբ եւ նաեւ սոցիալ-տնտեսական կարիքների բավարարմամբ։ Տասնյակ տարիներ Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ հասարակական կազմակերպություններ զբաղվել են փախստականների իրավունքների պաշտպանությամբ եւ բարձրաձայնմամբ, բայց այդտեղ որոշակի լճացում կար եւ մեր միությունը ստեղծվել է այն նպատակով, որպեսզի կարողանանք այդ կազմակերպությունների միջև որոշակի կոնսոլիդացիա ստեղծենք եւ այդ թվում հարթակ հանդիսանանք ավելի միասնական փախստականների խնդիրները ներկայացնելու համար։ Փախստականների իրավունքները ըստ էության բաժանվում են 3-ի՝ սոցիալական, քաղաքացիական եւ քաղաքական։ Ցավոք սրտի անգամ ներկայումս 35 տարի անց փաստացի մենք ունենք փախստականներ, որոնց սոցիալական խնդիրները լուծված չեն, քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների մասով ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն չի կարողացել պատշաճ կենտրոնացնել արձանագրել այդ իրավունքները եւ որպես պետական քաղաքականություն տանել թե Հայաստանի ներսում, թե
թե ինչ ավելի կարևոր է Հայաստանից դուրս միջազգային հարթակներում։ Դրա հիմնական ապացույցը իրականում վերջի բռնի տեղահանումն է, որը տեղի է ունեցել Լեռնային Ղարաբաղում, քանզի 88-ից 92 թվականի բռնի տեղահանումները եւ էթնիկ զտումը ըստ էության միջազգային հանրության կողմից ոչ կանխարգելման փորձ է տեղի ունեցել, ոչ էլ պատշաճ արձագանք է ստացել։ Մենք ունենք հայրենակիցներ, որոնք որ Ադրբեջանի Հանրապետությունից փախել են եւ ապաստանել են Հայաստանի Հանրապետությունում։ Մարդիկ են եղել, որոնք Ռուսաստանի Դաշնություն են փախել, մարդիկ են եղել, որոնք որ եվրոպական երկրներ են գնացել, Ամերիկայի Միացյալ Նահանգներ են գնացել։ Նաեւ այդ է պատճառը, որ մենք նախաձեռնել ենք Գարման Շիրման Նախիջևան համահայկական միության ստեղծումը, որպեսզի ելի կարողանանք այդ իրավունքները կենտրոնացնենք, պետությանը այդ թվում նաեւ հուշենք եւ աջակցենք, որ այդ իրավունքները քաղաքական եւ քաղաքացիական ոչ պակաս կարեւոր են, քան սոցիալական իրավունքը եւ պետությունը պետք է այդ քաղաքականությունը որդեգրի, որովհետեւ այդ իրավունքները ոչ միտեղ չեն կորելու։ Այդ իրավունքները ոտնահարվել են եւ իրանք մնալու են եւ այդ իրավունքները նաեւ այնպիսի իրավունքներ են միջազգային իրավունքի տեսանկյունից, որոնք որ փոխանցվում են սերունդներին։